Ժողովրդական հեռուստատեսություն հիմնադրամը շարունակում է ժողովրդի պատվերով եւ ժողովրդի համար Ամեկ Պլյուս հեռուստաընկերության հենքի վրա նոր ժողովրդական ալիքի ստեղծման աշխատանքները, իսկ այն կարող է ստեղծվել միայն ձեր աջակցությամբ։ Հիմնադրամի հոգաբարձուների խորհրդում են վստահություն եւ հարգանք վայելող մտավորականներ, նրանք անմիջականորեն ղեկավարում եւ վերահսկում են գործընթացը։ Իսկ Ամեկ Պլյուսը մասնակցում է մրցույթին, արդեն ներկայացրել է իր մրցութային առաջարկը, ստանձնելով պատասխանատվություն ապահովել ժողովրդական հեռուստատեսության անխափան գործունեությունը։ Մինչև տարեվերջ կգործի նաև հաշվեհամարը, որտեղ կկուտակվեն ձեր փոխանցումները։ Ձեր ակտիվ քվեարկությամբ միայն հնարավոր կանխել անարդարությունը և պաշտպանել խոսքի ազատությունը։ Կարևորը գումարի չափը չէ, կարևորն այն է, որ ձեր փոխանցումով դուք ձեր աջակցությունն եք հայտնում։ Այս ձևով քվեարկում եք Ամեկ Պլյուսի օգտին, Ամեկ Պլյուսին եթեր վերադարձնելու համար։ Բարձրացել բականներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է տնտեսագետ նախին վարչապետ Հրանտ Բագրատյանը, պարոն Բագրատյան, շնորհակալություն որ այսօր եկել եք մեր հաղորդմանը։ Ըմպիրիկ էպես ասած իրականությունը ցույց է տալիս, որ այսօր աննախադեպ կնաճ է տեղի ունեմ Հայաստանում, չնայած ուրիշ թվեր են հրապարակում։ Որպես մասնագետ, ինչով եք դուք դա բացատրում։ Ես հետ հետաք հեշտ բացատրություն ունեմ։ Շարունակում եմ տնտեսության կենտրոնացվածությունը սահմանափակ թվով ընտանիքների ձեռքում։ Կառավարության հայտարարությունները, թե խոշորը պիտի բերեն հարկային դաշտ, հեքիաթներ։ Բերեմ երկու թիվ, 9 ամսում բյուջեի հարկային եկամուտներն ավելացել են 19.2%։ Դա ավելացում չէ, եթե գնարժեքը հանես, այս փողով ավելի քիչ բան կարաս, քան մի տարի առաջ, դա չխտի։ Բայց առաջի 1000 խոշորի հարկային եկամուտը ավելացել են 17.7%։ Ուրեմն խոշոր տեսակարար կշիռը հարկերի մեջ պակասեց։ Սա մեկ, ինչքան շատ է խոշորանում բևեռացում տնտեսությունը, այնքան վերարտադրության բազան թուլանում է։ Իսկ խոշորն իր հերթին գերադասում է արտադրել, այստեղ իսկ փող վերցնել, գեներացնել փող, գեներացնել քաշ և արտահանել։ Արտահանումը կապիտալի արդեն մոտ 1.2 միլիարդ դոլար։ Չկա խոշոր, որի հիմնական բիզնեսը աստիճանաբար չտեղափոխվի արտասահման, սկսած ասեմ Ռոբերտ Քոչարյանից։ Սա մեկ բացատրություն։ Երկրորդ բացատրություն։ Վերցեք կառավարության վերցած վարկերը։ Փաստորեն կառավարությունը 1.5 միլիարդ դոլարի վարկ վերցրեց, ստացավ տնտեսության 18% անկում։ Մենք մի երթով հայտարարել էինք, որ եթե փող պարզապես մարդկանց բաշխանեք, տնտեսության 18% աճերի կունենայիք։ Եվ որ ուսումնասիրել ես փող ունեն տվել, փող հիմնականում տվել են նրանց, ում պատճառով ճգնաժամ էր առաջացել, ովը շինարարություն էր առնում, էլ ավելի են կառուցում, հիմա էլ կառավարության երաշխիքներով է կառուցում, այդ բնակարաններ առնող չկա։ Լավագույն օրինակը Լուշկովի հետ կապված պատմությունն է, որին այսօր հարցում են, թե ուր է փողը լուրջ գումարների մասին, որից մի զգալի մասը Հայաստանում է, մարդիկ ասում են ներդրել են Հայաստանում, դեռ բնակարանները չեն պատճառվել, այս քննությունը գնում է Մոսկվայում հիմա։ Այսինքն երկիր նախկատ է, երկիրի պրոբլեմներն ու կարիքները այլ տեղ են, բայց երկիրը կառուցում է բնակարաններ, որոնք չեն վաճառվել, լավ իմանալով այդպես, որովհետև կառուցողը գիտի, որ իրան անավար շինարարության համար հարկ չեն վերցնելու իրենից, բանկից էլ եթե վարկ է վերցել, ռեստրուկտուրիզացիա կանեն, կգա կառավարություն, ռեստրուկտուրիզացիա կանի, ի վերջո դուրս կգրի որպես արտաքին պարտավորություն, արտաքին որևէ պարտքի արժով կմարի կգնա։ Այս տնտեսական քաղաքականության պայմաններում աննային հաջողություն է, կամ մենք ինչ հալի ենք, որ այսօր կառուցում ենք ընդհանրապես 5.5 կիլոմետր երկարությամբ չոպանուղի, ու մենք պետք գիտեմ, որ վնասաբեր է, բայց դա ռուսահայ ինչ-որ գործարար է, չէ՞, կորցալիս կապ չունի, չպետք է ընդունեք, տնտեսությունը չի կարող այդպեսի դիսբալանս ընդունել, պատրապահելը, երբ որ նույնիսկ եթե ձրի է ռուսահայ գործարարն, ասում ենք գիտեք, չենք կառուցում, եթե դուք համաձայն չեք, մեր կարիքները սրանք են, մենք պիտի անթատ հավասարակշռության մեջ պահենք տնտեսությունը։ Տնտեսությունը նման կառույցները, մի կողմից շեղությունը, մի շքեղությունը, մի կողմից անհրաժեշտությունը, առաջարկի և պահանջարկի կորերը չեն թողում, որ հավասարակշռվեն։ Ի վերջո դա ոնց որ ասած բերում է ժողովրդի քթից, բերում է գների բարձրացում։ Սա շատ բնական է, ես չեմ էլ զարմանա, որ եթե անգամ կառավարությունը մարդ չկա, որ մարդ լինի այնպես, որ նույնիսկ չհասկանա սա, որտեղ այնտեղ այդպիսի խորը գիտելիքներով ինչքան ես հասկանում չեմ փայլում։ Բայց ինչ խորը գիտելիքներ պետք են հասկանալու համար, որ տնտեսության կենտրոնացումը վատ է, հա՞,
vor ասենք տնտեսությունը եւ քաղաքականությունը, տնտեսությունը եւ իշխանությունը պետք է բաժանել։ Դա կարծես թե բոլորը ընդունում են, չէ՞։ Բա որ ընդունում են, ինչու՞ անթախվում։ Բոլորը ընդունում են, որովհետեւ այդ թեզերը դարձել են արդեն օրակարգային, մարդիկ ստիպված են շատ դժվար է դրանց դեմ գնալ, բայց ճիշտ հակառակն է անում։ Ըստ գործի, գործունեության ինչպես են անում։ Այսինքն այդ թեզը, հա, իրականացնելու համար, այսինքն ոչ թե խոսքի մակարդակով, այլ գործի մակարդակով, ինչ է պետք։ Եթե զիրականացնելու համար այսօր մենք պիտի չտեսնենք Սամվել Ալեքսյանին падգամավոր, Գագիկ Ծառուկյանին падգամավոր, Հովիկ Աբրամյանին ազգային ժողովի նախագահ։ Սահմանացան 63-ը 65-րդ հոդվածն է։ Սահմանական դատարանի նախագահ պիտի համարձակվի ասել, որ այսպիսի պրոբլեմներ կա, եթե ինքն էլ բիզնեսով չի զբաղվում։ Դատախազը պետք է միջամտի սրա։ Ու մենք պիտի տեսնենք ուսա իրավական երկիր է դառնում։ Այո, որ իրանք չեն ունենա, դուք տեսնեք, որ ամեն ինչ առաջ է գնում։ Հասարակ մի բան, կոնյակի օղու կամ գինու պատմությունը, պարզի որ մի քանի մթերք ունենք գյուղատեսան, որոնց բերքատությունը մի քանի անգամ մեջին հաշվով բարձր է քան Ֆրանսիայից, խոսքը խաղողինն է, այս մթերքը առանց իր որակը փչացնելու 2-2.5-3 անգամ բերքատությունը բարձր է քան թե Ֆրանսիայում, շաքարայնությունը բարձր է, ասենք, և դրա հիման վրա առաջնային գինեգործությունը։ Այսօր գինու ակցիզը կամ օղու ակցիզը միավոր սպիրտի հաշվով նույնն է։ Հիմա պետք է լինել գինի արտադրելու համար։ Պարզապես հերոսություն է, եթե ինչ-որ մեկի գինեգործություն է զբաղվում։ Որովհետև գինի, եթե արտադրում ես, մեկ տարի, երկու տարի հնեցնում ես։ Օղին մի օր լսնու շշա լսնում ես և վաճառում ես։ Այսինքն, այս ինչքան ժամանակ ասում ենք փոխեք, բայց 8-9 խոշոր օղի արտադրողներն էլ բոլոր ազգային ժողովում են։ Աննային է փոխել։ Այսինքն կոնկրետ հարց եմ ասում, ասենք, եթե մարդը մթերում է կատարում գյուղատեսական, թող հարկային տեսչությունը հայտարարի թափոնների մասին։ Հարկային տեսչությունը պիտի ընդունի թափոններ, ասենք խաղի թափոնները հարկային տեսչությունը պիտի ընդունի։ Խաղը դեռ այս տարի եղել 104,000 տոննա, ներկայացել 190,000 տոննա, որի վրա գնել են այդքան։ Այսինքն սրանք ես ձեզ բացահայտ փաստեր եմ ասում, երկրով մեկ կազմակերպված կոռուպցիա։ Այդ 90,000 տոննան, որ չեն առել, մտցվում է ինքնարշեք, և այդ գումարի չափով հանվում է ապագա հարկվող եկամուտից։ Սա ես ասում եմ 11-րդ տարին։ Ասում գրում ենք, որևէ բան կարող են փոխել, թող փոխեն։ Իսկ եթե Սամվել Ալեքսյանը անձամբ չդառնա պատգամավոր, ուղարկի X մարդուն, որը ճիշտ նույն իր լոբինգն է անելու, դա նորմալ է։ Չէ, բնականաբար լոբինգ կլինի, բայց դա արդեն մի քայլ առաջ։ Երկրորդ քայլում Սամվել Ալեքսյանը, եթե կոնկրետ խոսքն է մասնակ, հասկանա, իսկ իրեն ինչի է պետք։ Երբ որ տեսնի, որ իրոք կառավարությունը անկախ է բիզնեսից, հետո գիտեք ինչ կա, շատ արագորեն պարզվում է ով ու մարդն է։ Սամվել Ալեքսյանը կամ նրա նման, հիմա չֆիքսվենք մեկ անգամ շրջում, ինչ որ մեկ այլ գործարարի, մարդիկ էլի ինչ որ փող են ընդունում, մի ձևի բան են անում, բայց գնում են ինչ որ տանում են բանը, որ լավ, սա գնաց մտավ ազգային ժողով, բայց արդեն նրա ուղարկած մարդու նկատմամբ վերաբերմունքը շատ ավելի ցածր կլինի, ասենք, այս նմանը մաթեմատիկայում ածանցյալ է, հասկանում եք, ածանցյալն արդեն պարզապես խոսքը վերաբերում հավելաճի տեմպի փոփոխության մասին, այսինքն այստեղ արդեն հավելաճի տեմպի դեմ է պայքարել, ոչ թե ամբողջ երևույթի։ Ինչպես է գնահատում հաջորդ տարվա բյուջեն, ինչպես է կատարվել այս մեկը և ինչպես է գնահատում մյուսը։ Բացարձակ հիմարություն։ Եկամուտներով 850 միլիարդ բյուջե են տարել։ Թվերն ասեմ, դուք տեսեք, 2008-ի բյուջե 746 միլիարդ դրամ, եկամուտներով եմ ասում, ծախսելով, 2009-ի բյուջե եկամուտներով 960 միլիարդ, բնականաբար չի կատարվել։ 2010-ի բյուջե եկամուտներով էլի 770-780 միլիարդ կարգի թիվ, չի կատարվելու։ Չէ, ասենք է կատարվի էլ, շատ ցածր են թվաց, հնարավոր է կատարվի, բայց ինչ ձևի, իրականում չի կատարվի, որտեղ բոլոր այդ բյուջեներում սղաճը 4+-1.5% է, ասենք 4% սղաճ նախատեսված, եթե ասենք կարելի է մի տարի 5.5% անել, մյուս տարի պետք է իջեցնել ուրեմն։ Հիմա 2008-ին ունեցել ենք սղաճ 3.4%, ներողություն 9%,
Այսինքն 2011-ի բյուջեով մենք կարող ենք 13% պակաս ապրանքուծառայություն գնել, քան 2008-ի բյուջեով։ Եվ սա իդեպ Սերժ Սարգսյանի գործունեության գնահատականն է 4 տարվա։ Այն որ խոսում էին բյուջեին, հնայի նկատմամբ ավելացնենք, հարկային վարչարարությունը, որը մենք մեկ վարչապետը նստում է խոսում այնպես, այնպես է լուրջ, հանրահայտ ճշմարտություններին լուրջ տոն տալով, բան իրականում ճիշտ հակառակն է տեղ ունենում։ Դրանք բոլորը հեքիաթներ են և մենք տեսնում ենք այն, ինչ որ կատարվում է։ Շատ լավ, մենք հերոսարտողների հարցեր էլ տանք, հա՞, այսօրվա պայմաններում Հայաստանում դեռ ինչքան կարող է գոյատևել տնտեսությունը, հարցնում է Լուսինե Մկրչյանը։ Նայեցեք, սկզբունքորեն երկար, կա այսպիսի երկիր, Ղրղստան, այս ղրղզները մեզանից ապրում են 4 անգամ վատ։ Հիմա արագորեն լավանում է վիճակը։ Դուք գիտեք, որ այս Կովկասում իմ վարչապետության տարին 96-ը վերջի տարին մենք 96-ին շատ վատ վիճակում էինք, բայց այնուամենայնիվ միջին աշխատավարձ եւ այլն ավելի լավ էր, քան թե Ադրբեջանը Վրաստանը։ Հիմա մենք վերջինն ենք։ Երկու երկիր կա ԱՊՀ-ում, որոնք դեռևս մեզանից բացահայտորեն ցածր են։ Ես չգիտեմ ոնց համատեմ Ուզբեկստանի Թուրքմենստանի հետ, դրանք չհամատվող երկրները։ Տաջիկստանը նաև վատ է, չէ՞։ Բայց կա երկու երկիր, որոնք բացահայտորեն վատ են՝ Ղրղստան, Տաջիկստան, որովհետև վերջի եվրոպական հարցումներով Մոլդովայի վիճակը շտկվել է, Մոլդովան նույնպես առաջացավ մեզանից։ Ուզում եմ ասել, կարա մի 4 անգամ էլ վատանա։ Չնայած ես չեմ կարծում, որ 4 անգամ կվատանա, իմ այս կարծիքը շատերը չեն համաձայնում, որովհետև դժբախտաբար մենք գերին ենք դարձել որոշ չեղած պատմական ճշմարտությունների։ Բայց իմ կարծիքով, եթե ժողովուրդը չկարողանա հաղթել այս մտությունները, այս իշխանությունների, ընտրությունների միջոցով, ապա մենք պետականությունը կորցնենք։ Այդ մի բանը ժողովուրդը կարող է հեշտությամբ գնա դրան։ Չեն կարողանում վերցնել իշխանությունը, իշխանությունը մերի չէ, ավելի լավ է ուրիշ պետականություն լինի։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 1920 թվի մայիսյան ապստամբության համաոհանջանի գազամությունների պատասխաններ Խարսի հանձնումը։ Մենք չենք սիրում դա ասել։ Մեզ ասվում է պատմության մեջ, որ թուրքերը հարձակվեցին, Հայաստանը չդիմացավ, գնաց Ալեքսանդրապոլ կնքեց, բոլշևիկներն եկան փրկեցին։ Ամեն ինչ եղել է բացի այդ ասածից։ Բայց մենք դա չենք սիրում ասել մարդկանց։ Մենք չենք սիրում ասել, որ Ղարսում մեր զինվորը որոշ չկրվել։ Մենք չենք սիրում ասել, որ Գյումրին ոստիկանապետի ձեռքը այնքան էր տանջվել, որը նույնիսկ որոշ տեղեր վերականգնել էր առաջին գիշերվա իրավունքը, որ մարդիկ դռներն էին բացում, արդեն զզված ամեն ինչից։ Այսա մեզ կարող է դել։ Այդ վտանգը։ Նման վրեժ ժողովուրդը կարող է գուցել։ Մեր ժողովուրդը մի քանի անգամ սա արել է դժգոհելով իշխանության դեմ։ 1045-ին, իսկ Անի ժողովուրդը, իսկ մի քանի տասնյակ տարի հետո Վասպուրականի ժողովուրդը պարզապես ամբողջ ժողովրդով գնացին պոլիս։ Ասելով չենք ուզում այս պետությունը, չենք ուզում այս պետությունը, որտեղ կա Պետրոս Գետադարձ Կաթողիկոս կամ Վերստաս Սարգիս։ Մենք սա չենք սիրում ռեկլամավորել։ Չէ՞ որ 1045-ին մեր վրա ոչ ոք չի հարձակվել։ Իբր բյուզանդական բանակն եկավ, հարձակվեց։ Դա 20 տարի առաջ էր, երբ որ առաջի անգամ Տուղրիլը հայտնվեց հայկական լեռնաշխարհում։ Հասկանում եք։ Բայց հիմա դռները չեն բացում, հիմա ճամպրուկն են վերցնում ու գնում, չէ՞։ Նույնա, նույն բողոքնա։ Բայց տեսեք, արդեն գնում է ոչ միայն մի քիչ թե շատ կազմակերպված կրթված, արդեն մենք գողական աշխարհ ենք արտանում աշխարհում։ Որոնք աչքի են ընկնում ճակերտավորացած իրենց գործունեությամբ աշխարհի տարբեր երկրներում, նույն ամերիկյան դեպքերը, հա։ Եվ ես ձեզ ասեմ, որ դա էլ սահման ունի, որովհետև այդուհանդերձ ինչ որ կոնտինգենտ կա, որը չի կարող գնալ։ Եվ մի բան եմ ասեմ, որ ասենք, երբ որ թիվն ինչնում է մի միլիոն ավելի պակաս, հասարակություն չի ձևավորվում արդեն, և պետության գոյությունը դառնում է անիմաստ։ Հասարակ բան, վերցրեք, ասենք, ես չգիտեմ ինչպես կլուծվի Ղարաբաղի հարցը, բայց կասկած չունեմ, որ իվնաս մեզ է լուծվելու։ Որովհետև ու հաշվին է հեշտ լուծել հարցը, թույլ կողմի։ Ո՞վ է թույլ կողմը, Հայաստանը, Ադրբեջանից 3 անգամ ցածր է, տնտեսապես քիչ զարգացած, նույնիսկ վերջի Amnesty International-ի տվյալներով Ադրբեջանը լրջորեն առաջադիմել էր կոռուպցիայի մեջ, մենք արդեն եկանք հավասարվեցինք իրենց, մենք 14-ը նահանջել էինք, Ադրբեջանում առաջ
Azerbaijani președinte naftă ce se păcănașoare, unde ești pohuni? Gohamune, ce se păcănașoare? Հայաստանի երկրորդ նախագահ մեզ համար մինչ հիմա չեմ բացատրում ինչ ա եղել Քաջարյանի մոլիբդենի հետ։ Մեր նավթը մեր մոլիբդենն էր։ Հասկանում եք, այս պատասխանները պիտի լինեն, այսպես բաները չեն ներվում։ Այսպես չի կարելի շարունակել ապրել։ Աշխարհը արդեն մեզ դետում է, ոնց ես ասեմ, եթե դες աշխարհը չի սկսում խորանալու պատճառով սենց եղավ։ Ասում ես հայերը հետ կապված ինչ որ մի թարախապալար է հիշեցնում Հայաստանը։ Եվ սա կկանգնեցվի։ Ինչքան տգետ կա տանում են կառավարությունը։ Ինչքան կենտրոնական բանկ ոչ չի կարելի այնպես այդ ամեն ինչի համար պատիժ կա հաղթանակի դեպքում հարցնում է Քրիստինե Դավիդյանը իսկ ես ձեզ հաղթանակ եմ մաղթում որ հարցից դուք կսկսեք կարգի բերել մեր տնտեսությունը մտածել եմ առաջի հարցը պետք է գտնել աստիճանաբար ճիշտ բանկ կենտրոնական բանկը տանը ճիշտ հաղթանակություն աշխարհաբար սկսենք էքսպորտը խախսել դրա համար ես տրանսֆերտները կսկսեմ ստերիլիզացնել։ Այսինքն ես կարողավար, չգիտեմ ով կլինեմ, ասենք եթե ես եմ որոշում։ Այսինքն մենք ստանում ենք 1 միլիարդ, 2 միլիարդից փող։ Այդքան դոլար ես կառնեմ, չեմ թողի այդ դոլարը մնա շրջանառության մեջ։ Կառնեմ, կդրնեմ ինվեստիցիոն հիմնադրամ երկիրը զարգացնելու համար, որպեսզի երբեք տեղի չունենա դրամի արժևորում։ Որպեսզի մերնող արտահանողը սկսի արտանել։ Երկրորդը ցրելն է տնտեսական ուժը։ Գիտեք ինչ կա։ Մենք օլիգարխների անուն տվեցինք։ Հայտնի անունները։ Այս մարդիկ չեն կարող, տնտեսությունը մշակույթ է։ Ինչ են ներմուծում, ինչի չեն արտահանում։ Որպես արտահանել նշանակում է արտադրել մի բան, որ ուրիշը կճանաչի, իսկ ուրիշը ազատ է ընտրության մեջ։ Ուրիշը ասում է ձեր աղբը ինձ պետք չի։ Ուրեմն մենք ճիշտ ձեռքերին չենք տվել տնտեսությունը։ Այսինքն այստեղ երևում է, որ այս մշակույթ չունեցող մարդիկ մրցունակ տնտեսություն չեն կարող ստեղծել։ Հասկացանք, ինչ որ գողական, կրիմինալ, թե ուժով, փողով առնեն գրպանի ոստիկանությունն են, գրպանի դատարան, գրպանի դատախազ։ Մեր դատախազը պաղպաղակ արտադրող մասնակցություն ունի, թող գնա պաղպաղակ արտադրի։ Մենք այդպես չենք կարող։ Մեզ պետք է որպեսզի տնտեսությամբ զբաղվեն լուրջ մարդիկ, մի հարց տամ։ Տեսել եք օլիգարխներից որից մեկը իրար հետ կոոպերացիայի մեջ մտնեն։ Ոչ։ Հիմա նայ, արտադրել գյուղմթերք, գյուղացին 3-4 կոոպերացիոն գործողության կարիք ունի։ Արտադրել սննդամետրերք 8-10 կոոպերացված գործողություն, ասենք պաղպաղակ։ Այսինքն 4-5 հատ արտադրամաս պետք ունենաս, 8-10 արտադրական process։ Կարելի է մի հոգին անել, բայց բանը մեքենաշինության արդեն չի հասնում։ Հասկանում եք։ Դուք պատկերացնում եք, որ մեկը մյուսի համար պահեստամաս արտադրի։ Կարելի է շինարարության գնալ, էլի պրիմիտիվ արտադրություն է։ Էսա մշակույթը։ Ինչի մասին են դախոսում։ Մշակույթը այս մարդուն չենք տվել։ Տնտեսությունը մշակույթ է, արվեստ, ավելի մեծ արվեստ, ավելի ոչ պակաս արվեստ, քան թե երաժշտությունը կամ գեղանկարչությունը։ Մենք այն մարդկանց ձեռքը չենք տվել այդ տնտեսությունը։ Հիմա դուք դեռ վարչապետ լինելու ժամանակ խոսում եք եւ ի վերջո դա իրականացվեց։ Կենսաթաշակային բարեփոխումներ, չէ՞։ Պետք է իրականացվեին անպայման։ Ինչ ձևով պետք է հիմա իրականացվեն եւ ինչ քայլերը գնում կառավարությունը։ Գիտեք ինչ կա։ Կառավարությունը բարձրապես հիմարությամբ է զբաղված։ Վերջին հաշվով ես էլ են հարցնեմ, որ Հայ ազգային կոնգրեսը հրապարակեց կենսաթոշակային ծրագիրը, բնակարբեր այստեղ առնչություն ունեի։ Ինչ է ստացել կառավարությունը, ընդունել է տվել մի օրենք, դրանցից մեկը 300 էջա։ Այդ օրենքներից հետո ասում է, չէ, սրանք մի 3 տարի հետո կսկսեն գործարկել։ Նրանց կենսաթոշակային բարեփոխման հիմքում այսպես է, դու քո փողից աշխատավոր գործավոր 5% դիր, կառավարությունը հետդ 5% կդնի։ Բայց որպեսզի որոշենք երբ է դա սկսում, կառավարությունը կորոշի երբ սկսեն։ Օրինակ ընդունեցին կառավարությունը ասաց, հիմա էլ հետաձգում եմ 3 տարով։ Ինչ էիք ընդունում։ Բացի դա անհետացություն է, չէ՞։ Ուրեմն միայն, եթե բոլորը մենք 1,100,000 աշխատող ունենք, միջին աշխատավարձ 110,000 դրամ։ Եթե 5% իրանք են դնում 5% կառավարությունը, այդ ֆոնդում կարելի հավաքել 800 միլիոն դոլար, եւ այդ օրենքով էլ նախատեսված է այդ ֆոնդը միջոցներով տանել դրսի արժե թղթեր գնել, ասենք Բելգիայում։ Հələ դրանց արածը տեսեք։ Փաշես բան են անում։ Էս նույնն է, ոնց որ են կինոյում են, որ տեն ու ծառայի մեջ։ Այն որ ասում է, «Էս ինչ ես բոլորին մորթ, ասում է, դե ասացի, որը»։ Որը պատահի դեր։ Եկել եմ էսա պատահել էսա մորթ, հիմա մեր կառավարությունը մեզ հետ են պատահել։ Դրանց տարի դրել են կառավարություն։ Միշտ հակը ասեցինք, այնպես չի, սենց կենսաթոշակային ապահովություն չի լինում, նախ պետական թոշակը։
Եկեք պայմանավորվենք, որ պահպանում ենք պետական թոշակը, բայց նա դարձնում ենք միջին աշխատավարձը մինչև 30-ից մինչև 45-50%։ Այս որով ֆիքսում ենք պետական թոշակը, որ տվյալ տարվա միջին այսքանը կլինի։ Ռաս։ Երկրորդը։ Եթե գործավորը կամավոր ուզում է ինքը ապահովագրել, խոսք վերեմ արդեն ապահովագրական թոշակին, ապա գործատուի համար դա պարտադիր է։ Ես որոշում եմ 5% դնել, ուրեմն գործատուս օլիգարխը, որպես կանոն, պետք է դնի տեղս։ Եվ այս միջոցներն էլ պետք է հարկման բազայից հանվեն։ Բոլորին այլ մոտեցում, գեղեցիկ, ինչպես գեղանկարչություն, հասկանում եք, տնտեսագիտությունը էլ գեղանկարչություն ունի։ Հիմա մենք ոնց որ դատապարտված լինենք, մենք պիտի գաղապարտանք այլ երկրներում պիտի ներդրվեն։ Ստեղ չէ, հնարավոր չի սրանց հետ։ Սրանք հնարավոր չի սրանց հետ նստել բան խոսել։ Սրանց միակ խնդիրը, կոնկրետ վարչապետի միակ խնդիրը զանգել ֆինանսական կառույցներին միջազգային, ասել ես ձեզ խնդրում եմ 100 քայլի կազմակերպել, քննարկում չկազմակերպեք։ Նրանք ես զանգում ես ասում են քննարկում հետաձգվեց վարչապետի խնդրումը չանեք։ Իսկ այդ գաղափարները որտեղ են կիրառվել։ Այսպես աշխարհում։ Հետո ես ներկայացնում եմ, ես մարդն որ գրել է մեգայական ու մեգայի տեսությունը, ընդունված բան արդեն տարածում գտած աշխարհում ենք։ Պատահական մարդիկ չենք։ Ամբողջ արևելյան Եվրոպայի տարածքում։ Եվ ինչ չի ընդհանրապես աշխարհում, բոլոր մակրոտնտեսագետները, արդեն մակրոտնտեսագետ էլ չէ։ Մեգաէկոնոմիստների խումբ գոյություն ունի։ Դա բացահայտ ճշմարտություններ են։ Մենք բերեմ ձեզ օրինակ հարկայինից օրինակ, 100 քայլում օրինակ։ Ասում ենք, եղբայր, ուզում եք 1.5 միլիարդ ստանալ, ստացեք։ Արեք նվազագույն աշխատավարձը 30,000-ից դարձնենք 90,000 դրամ, 85,000 դրամ։ Ձեր միջին 110,000, մոտեցնենք միջինին։ Ընդհանրում 30-ից մինչև 85-ը արդեն հարկ դնենք 10,000, բայց այլին վազագույնա, թույլ չտանք դրանից պակաս վճարեն։ Ստիպենք օլիգարխին, ոչ թե ծրարով փողը տա, շրջանառությանը, ստիպված գոնե 85,000 գրի, կկրճատվի, չէ ստվերը։ Պետությունը եկամուտ կստանա 400 միլիարդ դրամ, 1 միլիարդ դոլար փողի մասնա։ Հիմա ես ինչ անեմ, եթե սրանք չեն անում, Վրաստանն անում է, հետո ասում ենք Վրաստանում լավ է։ Բացա, Վրաստանի կառավարությանը նույնիսկ ավելի բաց է խոսակցությանը, տնտեսագետ, քան սրանք։ Գիտեք ինչ են ասում, որ Վրաստանում լավ է։ Ասում են ամերիկացիները նրանց չինովնիկների փողերը բուծում են, դրա համար իրաց չինովնիկները չեն գողանում։ Ուրեմն մենք մեր չինովնիկների փողերը հանգիստ կարող ենք տալ։ Ես օրինակ անձամբ կարծում եմ, որ կառավարությունը չի կարելի 4-5000 դոլարից պակաս մինիստր ունենալ։ Մենք այլանք հիմա տալիս են այն մինիստրներին, որոնք աշխատ են աշխատում։ Մեր կառավարությունում 3 տեսակ մինիստր կա, որը փող աշխատում, որին արգելված է փող աշխատել, որն է աշխատավարձ ստանում, բայց իրավունք ունի մեծ ունեցվածք ունենալ։ Մենք այս համակարգը, որը Լև Գումիլովն անվանում էր ֆեոդալիստիկ համակարգը, Տյուրսկա, կներեք այս բառերը, համար ֆեոդալիստիկն չեմ կարողանում թարգմանել, այս պիտի վերացնենք։ Սա թյուրքական ձև է, եւ պատահական չի, որ սա եկավ Ռոբերտ Քոչարյանի հետ միասին։ Թող ես նրան չեմ ուզում վիրավորել, իսեր աստծո, բայց նա այնտեղ էր մեծացել։ Թյուրքական տնտեսական կառավարման մշակույթի մեջ էր մեծացել ինքը։ Դա ի՞նչ պիտի կարևոր արժեք բերել մեզ, լավ արժեք բերել, դրական։ Բերեմ ձեզ մեկ այլ օրինակ։ Հանքեր կան, ճիշտ է։ Ասում ենք, ամեն մի տարի բյուջեն, որ հաստատում եք, եկամուտ, ծախս, վերջում էլ գրեք, ասենք 2011-ին մի խորանարդ մետր տուֆն արժի էսքան, մի խորանարդ մետր մոլիբդենի հանքը էսքան պարունակությամբ արժի էսքան, այդ բնության, մնության հարկեր վերացրեք, ոչ ոք չի գնում, որ երբեց է տեսել եք, որ մեկը բնությունը քանդի ու գնա վերականգնի։ Մի հատ օրինակ բերեք, ես ներողություն խնդրեմ։ Բնությունը չեն վերականգնել, հասարակությունը պիտի վերականգնի։ Եվ ընդհանրապես, երբ որ հանքը հանվում, աշխարհի ոչ մի տեղ չեն կարողանում բնություն վերականգնել։ Ոչ ոք չի գնում անտառը։ Այո, պետք է տղաները լցել, փորձել, տնկել եւ այլն, բայց չի ստացվում այդ վերականգնումը այնպես, ինչպես եղել է։ Ասում ենք հանքի արժեք դրեք։ Օրինակ, մոլիբդենի գինը ասենք այսօր ենթադրենք 45,000, հա, մի տոննա հանքը արժի 30,000, չէ՞ որ սեպականաշուն են քաջարանը լավ, ձեն չեն կանում ոնց են սեպակ, պարզապես վերցել են իրաց։ Բայց հանքն էլ հո համանդրությամբ ժողովրդինն է, գինը դրեք։ Ասենք 45,000-ը դարձավ 70, չէ՞։ Դրան 70%-ը 49,000 դոլար դարձրեք հանքի գինը։ Այն ինչ որ անում է Ռուսաստանը, այնպես բան էլ չենք ասում, որ վերջին հաշվում մեր ստրատեգիկական գործընկերոջը մտքա, այնպես բան չենք ասում։ Չեն անում։ Մի օրինակ էլ բերեցի, ասենք գյուղատեսական մթերքում վերամշակումից առաջարկած բոլոր թափոնների դերը պետք է լինի հարկային տեսչություն։ Նա պիտի փաստի, որ այսքան թարմ թափոն ընդունեցի։ Այսինքն որևէ քայլ չի արվում։ Հասարակ մի քայլ, Փետր Վարին գրված էր նույն 100 քայլում, որ մենք չենք հասկանում պետական գնումների գործակալության գործելավոճ, այ մարդ, էլեկտրոնային սայտը ստեղծում եք, ոչ ոքի չպետի տեսնի։ Եվ ամբողջությամբ կոմպյուտերն է որոշում, ոչ թե գործակալությունը, ծրագիր է դրվում, կոմպյուտերը որոշում է, ու՞մ է տալիս այդ գնումը։
Արեք, արեք ու տնակ ինչքան կեժանանա ամեն ինչ, գնումների մեջ, ներգրավեք, չէ որ բիզնեսը ներգրավում, սրանք ակնհայտ քայլեր են, և ինձ համար ցավալի է, որ ասենք ես տեսնում եմ այս քայլեր իրականացված մի կես տարի, մի տարի հետո Վրաստանում, Ուկրաինայում, բայց ոչ Հայաստանում. Պարոն Բագրատյան, մի քանի հարց հերոստատոնին չի ժամկա սպարվել է, բայց մեր հերոստատոնը կներանա մասնապես։ Չեք կարծում, որ այսօր տեղի ունեցող տնտեսական անկման հիմքում նաև ձեր կառավարման ընթացքում թույլ տված խալներն են, Լուսինե Սարգսյան։ Ոչ, չեմ կարծում։ Կարճ պատասխանեն, գնանք առաջ, հա։ Եթե դուք վերստին լինեիք վարչապետ, առաջինն ինչ կանեիք, մոտավորապես ասեցիք։ Հնարավոր է արդյոք Հայաստանում բողոքի ակցիաներ սոցիալական պահանջներով, Սուսան Վարդանյանն է։ Հնարավոր է։ Ո՞վ է Հայաստանում տնտեսական անկման հիմնական պատասխանատու։ Տնտեսական անկման անցյալ հիմնական պատասխանատու կառավարությունը անձամբ վարչապետ։ Ձեր կարծիքը ձեր իշխանության օրոք սեփականաշնորհման պրոցեսի մասին, նորից այսպես կվարվեիք, եթե հանկարծ։ Անպայման, հիմնականում այդպես։ Մենք հողը սեփականաշնորհեցինք, իրանք ինչ որ մնացածել բաժանեցին։ Եթե հետի չլինի, հողը չլինի։ Մեր սեփականաշնորհման արդյունքում ժողովուրդը բնական ստացավ ու խանութներ, այդ ենք մենք հասել սեփականաշնորհել։ Մենք 20%-ը մասնակիանալությամբ տալիս էինք աշխատավոր կոլեկտիվի անդամների։ Մենք հարմոզվեցինք, որ երբ որ Քոչարյան եկավ հայտարարեց տեսանց հետո սեփականաշնորհել ինվեստիցիոն ծրագրի տակ, ինքը պարզապես իրան վերցնում է այդ ամեն ինչը։ Քաջարանի բնձամուլի բնին կոմպետենտ լավ օրինակ, հիանալի օրինակ։ Ես շատ եմ բերել նման օրինակներ։ Մենք քանի անգամ հարցադրում արեցինք, ասենք Երևանի լճապին գտնվող հիվանդանոցը նոր եվրոռեմոնտից հետո սրանից 3 տարի առաջ ինչու է 220 միլիոնը վաճառվել ԼԲ-ն ընկերության, դա մի բնակարանի գինի։ Հետո պարզվում է, որ դա Զորի Բալայանն է։ Եվ վերջապես, եթե ես սեփականաշնորհում ես սխալներ ունենայի, ես այսպես չէի խոսի։ Հաշվել 11 վարչապետը եղել, ասենք Օղորմի Վազգեն Սարգսյանին նա չկա, 10-ից քանիսն են սենց կանգնում խոսում։ Խոսում են նրանք, ովքեր իրենց նորմալ են պահել, մյուսները չեն կարող խոսել, շատ պարզ պատճառով մյուսները պարզապես հարուստ մարդիկ են, մենք փառք Աստծո, ես աղքատ մարդ չեմ, ես միակ մարդ եմ Հայաստանից, երևի որ ամենաբարձր կարգի իրավունքը մտածախոսությունը, և վաստակում եմ գլուխս պահում եմ, այնպես որ, այսինքն, այդ ամբողջ լապը մեր գլխին թափել է, դա մոգոնված բան է, երբ որ սրանք մազուտից էին խոսում, արդեն մտածում էին, որ իրենք պետք է գողանան և ուշադրություն շեղեն։ Հետո պարզվեց, որ պատմություն ընդհանրապես չկա։ Եթե կա մի հատ պատմություն, կա նաև Ռոբերտ Քոչարյանի հետ կապված։ Դրանից հետո այդ մազուտից խոսողները լռեցին մեկն միշտ։ Բայց սրանց բնորոշ է այդ տեսակը, այս տեսակին բնորոշ է, մենք այս տեսակը պետք է կարողանանք հաղթել, մենք այս տեսակով առաջ չենք գնալ։ Այստեղ կատակ բան չի, յոլա կգնանք, կամ այստեղ Բագրատյանը իր անձնական, իսկի հայտնի չի, ես ինձ ավելի լավ կզգամ այս իշխանության օրոք, թե հաջորդի օրոք։ Բայց այս տեսակից, ասում եմ ձեզ, բոլորիդ եմ ասում, պետք է ազատվեք, ոնց ուզում եք, ոնց կարող եք, այսենց կբաները կատակ չեն անում։ Իսկ եթե չկա։ Հետո էլ ասելու ենք թուրքերը, հետո էլ ասելու ենք գենոցիդ։ Պատահական չէ՞ Պարոս Սևակի խոսքերը, այն մարդ ինչ գենոցիդ ասում էր, գենոցիդ չկա, կա ինքնասպանություն, ազգերի առումով կա ինքնասպանություն։ Այսինքն ես այլանդակ բանը արված, ասենք մեր ազգի գլխին 15-96-ին, բայց ասել կուզի, Պարոս Սևակի բերանով ասած, ասել կուզի, մինչև այդ իրադարձությունը ձեզ, որ կարգին պահեք, այդպիսի ընտրության չակերտավոր ասած, այդպիսի աղետի առաջ չեք կանգնի, որովհետև հասարակություն կլինի, և եթե հասարակությունը կուռա, դինամիկա, ուզում ա զարգանա, 3 միլիոնի վրա 80 միլիոնը թափի, ոչինչ չի կարող։ Շնորհակալություն պարոն Բագրատյան, հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, մենք վաղը բնականաբար նորից ենք հանդիպելու։ Տեսություն։ Ժողովրդական հեռուստատեսություն հիմնադրամը շարունակում է ժողովրդի պատվերով և ժողովրդի համար ԱՄԵԿ+ հեռուստաընկերության հենքի վրա նոր ժողովրդական ալիքի ստեղծման աշխատանքները, իսկ այն կարող է ստեղծվել միայն ձեր աջակցությամբ։ Հիմնադրամի հոգաբարձուների խորհրդում են վստահություն և հարգանք վայելող մտավորականներ, նրանք անմիջականորեն ղեկավարում և վերահսկում են գործընթացը, իսկ ԱՄԵԿ+ մասնակցում է մրցույթին, արդեն ներկայացրել է իր մրցութային առաջարկը ստանձնելով պատասխանատվություն ապահովել ժողովրդական հեռուստատեսության անխափան գործունեությունը։ Մինչև տարեվերջ կգործի նաև հաշվեհամարը, որտեղ կկուտակվեն ձեր փոխանցումները։ Ձեր ակտիվ քվեարկությամբ միայն հնարավոր կանխել անարդարությունը և պաշտպանել խոսքի ազատությունը։ Կարևորը գումարի չափը չէ, կարևորն այն է, որ ձեր փոխանցումով դուք ձեր աջակցությունն եք հայտնում։ Այս ձևով քվեարկում եք ԱՄԵԿ+ օգտին, ԱՄԵԿ+ին եթեր վերադարձնելու համար։